Երևանի ավագանու լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանին հրավիրել են Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե հարցաքննության։ Իսկ որ գործով է Դավիթ Խաժակյանը հայտնվել քննչական կոմիտեի տեսադաշտում։ Ինչպես հայտնի է, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հունիսի 14-ին վաղ առավոտից խուզարկություն էր իրականացրել Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ պատգամավոր Գագիկ Ծառուկյանի առենջի առանձնատանը։ Ավելի ուշ Ծառուկյանին հրավիրել էին ազգային անվտանգության ծառայություն հարցաքննության։ Հենց այդ պատճառով էլ նրա համակիրները հավաքվել էին ազգային անվտանգության ծառայության մոտ, որոնց բերման էին ենթարկել ոստիկանության տարբեր բաժանմունքներ։ Բերման ենթարկվածների մեջ էր նաև Երևանի ավագանու լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանը։ Արդյունքում հունիսի 14-ին հավաքի մասնակիցները ոչ միայն խախտել էին արտակարգ դրության ժամանակ հավաքներ անցկացնելու մասին դրույթը, այլ նաև փակել էին Երևան Նալբանդյան եւ Խանջյան փողոցները։ Խաթարվել էր երթևեկությունը։ Ավելին ոստիկանությունը նշել էր, որ հավաքի մասնակիցները չեն ենթարկվել նաև ոստիկանության օրինական պահանջներին։ Արդյունքում փաստի առթիվ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեում հարուցվել էր քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 225.1 հոդվածի առաջին մասի հատկանիշներով, օրենքով սահմանված կարգի խախտմամբ հավաք կազմակերպելը եւ անցկացնելու համար։ Եվ ահա այս քրեական գործի շրջանակներում Երևանի ավագանու լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանին վկայի կարգավիճակով հրավիրել են հարցաքննության։ Իսկ ինչ հարցեր են ուղղել, ինչ հեռախոսի համարի եւ հեռախոսի գործածության մասին են կոնկրետ հետաքրքրվել քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնի քննիչները լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանից։ Մանրամասները տեսանյութում։ Պարոն Խաժակյան, շնորհակալություն, որ չեք մերժել մեր հրավերը։ Մեզ տեղեկություններ հասան, ինչպես հայտնի է, հունիսի 14-ին խուզարկություններ իրականացվել Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի առանձնատանը, որից հետո նաև նրան հրավիրեցին ազգային անվտանգության ծառայություն, այդ օրը տեղի ունեցավ հանրահավաք, ընդ որում նաև իրավապահ մարմինները զգուշացնում էին, որ արտակարգ դրության պայմաններում հավաք կազմակերպելը դա օրենքի խախտում է, եւ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեում հարուցվեց քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 225.1 հոդվածի եւ 1 հոդվածի հատկանիշներով։ Եվ դա նշանակում է, որ ըստ էության առավելագույն պատիժը ըստ էության սահմանում է 2 ամիս կալանքը, եւ այս քրեական գործի շրջանակներում տեղեկություններ ունենք, որ ձեզ հրավիրել են հարցաքննության։ Ձեր թույլտվությամբ ինչ կարգավիճակով են հրավիրել, երբ են հրավիրել։ Օրեր առաջ հրավիրվել էի Շենգավիթի քննչական բաժին, քննչական կոմիտեի Շենգավիթի տարածքային բաժին, կարգավիճակը վկայի էր, ինձ տեղեկացրեցին, որ խոսքը հենց այդ հավաքի մասին է, որտեղ իմ ներկայությունը հրապարակային էր, այսինքն ես մամուլով հանդես եկա, որից հետո ինձ բերման ենթարկեցին եւ հարցեր էին տալիս հավաքի կազմակերպվածության վերաբերյալ։ Կոնկրետ հետաքրքրում են թե ով է, հա, ձեզ հրավիրել, խնդրեի մի քանի հարցադրումներից ասել։ Հարցադրումների էությունը այն էր, թե ով է հրավիրել, ինչպես եմ իմացել, երբ եմ գնացել, արդյոք գնալու համար ինձ որոշակիորեն խրախուսել են, այսպես ասած, որպեսի գնամ։ Հասկանալի էր, որ այդ հարցերը ինձ որևէ կերպ ուղղված չէին, որովհետև ես այլ ուժի ներկայացուցիչ եմ եւ այնտեղ եմ գնացել ժամը 4-ին տեսնելով թե ինչ է կատարվում, բայց հարցերի բնույթը այդպիսին էր եւ ընդհանուր շրջանակը պատտվում էր կարծես թե Գագիկ Ծառուկյանի հետ փոխկապակցվածության շուրջ։ Գաղտնիք չէ ոչ ոքի, որ նախաքննության փուլում միգուցե նախաքննական մարմիններ ունեն իրենց ձեռքի տակ այնպիսի ապացույցներ կամ օրինակ ենթադրենք հանել են հեռախոսային խոսակցությունների վերծանումներ, գաղտնալսումներ, որի արդյունքում օրինակի համար պարոն Խաժակյանի զանգահարել է ԲՀԿ այսպես մի ներկայացուցիչ եւ ասել է, որ բողոքի ակցիա ենք իրականացնում, եկեք եւ աջակցեք մեզ։ Վստահ եք, որ նախաքննական մարմնի ձեռքում չկա նման ապացույց, որ հետագայում կարող է այսպես ասած գործի ապացույց հիմք դառնալ, որ ձեր նկատմամբ այսպես ասած մեղադրանք առաջադրի, որովհետև ըստ էության միգուցե նախաքննական մարմինը ունի այդ տվյալները, որ կանչում է անձին հարուցված քրեական գործի շրջանակներում եւ կազմակերպիչների կամ իմացության մասին հարցադրումներ է անում։ Դե անկեղծ ասած, առաջինից բայց ինձ համար անհասկանալի էր իմ ներգրավվածությունը այդ գործում, որովհետև ճիշտ է ես այնտեղ ներկա եղել եմ, բայց նախ ասել եմ, որ ինձ չեմ համարում հավաքի մասնակից, այլ որպես
ավականու անդամ եւ հասարակական քաղաքական գործիչ, ով տեսնում է, որ ուժ է կիրառում փողոցում, գնում է այնտեղ արձագանքելու, ինձ համար զարմանալի է, որ կազմակերպման շուրջ հարուցված քրեական գործում ինձ կներգրավեին եւ բնականաբար ես որևէ հեռախոսազանգ Բարգավաճ Հայաստանի իմ գործընկերների հետ չեմ ունեցել, նախընտրել եմ գնալ անմիջապես տեղում, բայց չեմ բացառում, որ մյուս հարցաքննվողներից կփորձեն դա պարզել, հասկանալի է, որ յուրաքանչյուրիս հեռախոսահամարն ունեն, հարցերի մեջ հենց նաև կար այդ հեռախոսահամարի վերաբերյալ հարցադրումը, թե այդ պահին ինչ բջջային հեռախոս եմ օգտագործել։ Հետաքրքրվում էին դրա մասին։ Այո, հետաքրքրվում էին եւ ընդհանուր առմամբ ես պատկերացնում եմ, թե այդ հարցերը ի վերջո ուր պետք է տանեին, բայց կրկնում եմ, ինձ համար զարմանալի էր, որ դրա հասցեատերը ես եմ, որովհետեւ ակնհայտ է, որ իրենք փնտրում են փոխկապակցվածություն Բարգավաճ Հայաստանի աջակիցների կամ գուցե Գագիկ Ծառուկյանին պատկանող տարբեր ձեռնարկությունների աշխատակիցների միջև։ Իմ պարագայում ես այնտեղ եղել եմ ժամը 4-ին, այսինքն ժամեր անց իրադարձություններից, ուստի որևէ կերպ հավաքի կազմակերպչի մասին որևէ տեղեկություն չէի կարող իմանալ։ Հիմա քրեական գործը հարուցված է եւ պատիժը սահմանվում է 2-ամսյա կալանքը։ Պարոն Խաչատրյան, հետաքրքիր է իմանալ, եթե գործով ամեն դեպքում քրեական գործով դες վկա կանչել են, վկայից ասում են մեղադրյալ 1 քայլ է, եթե մեղադրանքն առաջադրվի այդ 2-ամսյա կալանքը լինի, պատրաստ եք այդ կալանքը կրել, էլի, այսինքն գործի հետագա ընթացքը ձեզ համար կանխորոշիչ է, այսպես ասեմ։ Գիտեք, ես մեր իշխանությունների պարագայում ոչ մի բանի վրա չեմ զարմանում, բայց պետք է ասեմ, որ անգամ այն պահին, երբ ինձ բերման ենթարկեցին Մասիս քաղաքում գտնվող բաժանմունք եւ որպես ոստիկանի օրինական պահանջը չկատարած արձանագրություն կազմեցին, ես անգամ այն ժամանակ ասացի, որ իմ այնտեղ գտնվելու մոտիվացիան նպատակադրումը բուն հավաքին մասնակցությունը չէր եւ հավաքի պահանջը կիսելու խնդիրը չէր, պարզապես տեսնելով թե մամուլով ինչ է կատարվում, հատկապես որ իմ ավականու գործընկերներին եւս բերման ենթարկեցին, ես այնտեղ էի գտնվում, ինչպես պետք է իրենք գտնեն, թե ով է այդ հավաքի կազմակերպիչը կամ կա արդյոք կազմակերպիչ թե ոչ, ես դժվարանում եմ ասել, ամեն դեպքում նույնիսկ հավաքների ազատության մասին օրենքի տրամաբանության մեջ եթե նայենք, հավաքը եթե արձագանք է ինչ-որ բանի, ապա այն ինքնաբուխ է, իսկ ինքնաբուխ հավաքը անկախ նրանից թե ով հորդորի գնալ ներկա գտնվել այնտեղ, չի կարող իմ կարծիքով, իմ գնահատմամբ չի կարող համարվել կազմակերպված, եւ ես չեմ էլ համարում, թե դա այն գործն էր, որի վերաբերյալ պետք է մեր քննչական մարմնին այդքան ծանրաբեռնեին եւ փորձեին գտնել թե ով է կազմակերպիչը։ Չեմ կարծում, թե այս գործը որևէ իմաստով ապագա ունի, իմ մասով էլ չեմ կարծում, թեպետ սա երկրորդ նույն ժամանակահատվածում քրեական գործն էր, որում ինձ ներգրավեցին որպես վկա։ Նախաքննական մարմինը ասել է հետագայում կրկին հարցաքննության մասին կամ որևէ այլ տվյալներ, թե պարզապես շնորհակալություն է հայտնել այս հարցաքննությունից հետո դրանով ավարտվել ամեն ինչ։ Ոչ միայն այդքանը, քննիչը իր մասնագիտական աշխատանքը կատարեց, ես ժամանակային առումով խնդրել էի, որ ավականու իմ նիստի հետ որոշակի կարողանանք համաձայնեցնել, նա սիրով համաձայնեց, ուստի այս առումով ես որևէ խնդիր չեմ տեսնում, բայց այն իմաստով, որ ընդհանուր առմամբ քննչական կոմիտեից որպես ընդհանրական մարմին որոշում է կայացվել այս մասով քրեական գործ հարուցել, սա ինձ մոտ զարմանք առաջացնում եւ առնվազն այն, որ ինձ էլ ներգրավել են դրանում, որովհետեւ ես ասեի ավելին, քան այն ինչ որ ասել եմ լրատվամիջոցներին այնտեղ գտնվելու ընթացքում, պարզապես չէի կարող, որտեղ ինչ կար դա էր, էլի ինձ որ ինչ այսպես ասած ներգրավեցին դրանում կդժվարանամ ասել, եթե իմ բացատրությունը ցուցմունքը ինչ որ կերպ իրենց օգնեց, շատ լավ, բայց կարծում եմ, որ դա որևէ ռացիոնալ նպատակ չհետապնդող գործընթաց է, շատ ակնհայտ է, որ այդ մարդիկ այս կամ այն կերպ կարող են փոխկապակցված լինել Բարգավաճ Հայաստանի հետ, դե հիմա հարցերի տրամաբանությունից գուցե կարող էր բխել որևէ մեկին շահագրգռել են արդյոք ֆինանսապես կամ այլ կերպ այնտեղ ներգրավելու կամ եղել է պարտադրանք թե ոչ, դե հիմա այդ շրջանակը թող պարզեն, ինչ ասեմ։
Վստահ եք, որ որևէ շահագրգռվածության կամ որևէ ֆինանսական, այսպես ասած, առաջարկ ձեզ չի եղել, այսինքն եթե նախաքննական մարմնի ձեռքում բոլոր դեպքերում հայտնվի նման տվյալներ։ Իհարկե վստահ եմ, նման տվյալ չի կարող հայտնել, ասում եմ, ես անգամ իմ Բարգավաճ Հայաստանի ավականու անդամ գործընկերներին, եթե դա զանգահարեի, դա շատ նորմալ կլիներ, որովհետև իրենք ի վերջո այնտեղ են գտնվել եւ ես անհանգստացած եմ եղել նաեւ իրենց համար։ Եղել է, բայց զանգ չի եղել, ես ինքնուրույն գնացել եմ այնտեղ, բայց գիտեք, հաշվի առնելով, որ արդեն բոլորս գիտենք, թե իշխանությունը մեզ որքան ուշադրության կենտրոնում է պահում, այսօր որևէ մեկը ես հավաստիացնում եմ, բաց կապով, հեռախոսակապով նման զանգեր չի կատարում, բոլորը օգտվում են այնպիսի հավելվածներից, որոնք հազիվ թե մեր լինի հատուկ ծառայություններին, թե քննչական մարմնին այդ հնարավորությունը չեն տա հետևելու, ուստի այնպիսի բան եմ փորձում վերհանել, որը կարծում եմ մեծ հաշվով նպատակային չէ էլի։ Պարոն Խաչատրյան, իսկ ձեզ այդ օրը ոստիկանության բաժին, որ բերման ենթարկեցին, եղել է որպես այդպիսին սպառնալիքի, որտեվ կական падգամավորները ասում էին, որ եղել է այսպիսի արտահայտություն, որ ձեզ կտանենք մեղրի, հերթական անգամ մի գնացեք հավաքի տեղը, ձեզ հեռու տեղեր կտանենք եւ իրենց օթում կախված լուրերի, ինչպես իրենք են պնդում, եղել է նման տեղեկություն, որ տանեն մեղրի, հետագայում դժվարություն լինի նրանց հասնելը Երևան եւ մասնակցել հավաքին։ Ձեզ նման կերպ արտահայտություն հնչել է ոստիկանության բաժնում։ Դե գիտեք, ինձ անմիջապես տարան Մասիսի բաժան, այսինքն Նալբանդյան փողոցից, որից ոստիկանության կենտրոնական բաժինը 5 րոպե ճանապարհի վրա է, տանել Մասիսի բաժանում, բնականաբար ունի իր մեջ այն կոմպոնենտը, որ անհարմարություն պատճառեն, դե հիմա դա եղել է ոստիկաններին ուղղված հրահանգը, բայց ի պատիվ ոստիկանների, գոնե իմ նկատմամբ իրենք շատ հարգալից էին վերաբերվում եւ այս առումով խնդիր չկա, բայց ես գիտեմ, որ այդ օրը տարբեր մարդկանց քաղաքից հեռու տեղեր են տարել Մասիս, Աշտարակ, Էջմիածին, այն պարագայում, որ բավականաչափ իմ գնահատմամբ քիչ մարդ էր մնացել այդ ժամանակահատվածի սահմաններում եւ վստահաբար քաղաքի բոլոր բաժանմունքներում էլ հնարավոր կլիներ տեղակայել, ակնհայտ է, որ ինչով հնարավոր էր անհարմարություն պատճառել, դա արեցին։